One-ը երկուսն էլ տևական ժամանակ է չունեն հաղթանակ, բայց երկուսն էլ իրենց նախորդ խաղերը այնպես են անցկացրել, որ բավականին ոգևորված կարող է դրությամբ Նոան եւ Ալաշկերտն են այդ թիմերը։ Ահա խաղը մեկնարկեց, սկսեց դաշտի կենտրոնից Արարատը։ Հիմա գրոհում է Արարատը, Կանտեն հարվածում է եւ շեղեց։ Հիմա գրոհում է Արարատը, Դումբիա, հարված հեռվից։ Փոխվել է նախորդ հանդիպումների համեմատ։ Նախկինում հիմնականում ձախ հարձակվողի դիրքում էինք նրան տեսնում, այսօր աջից Դումբիա տուգանային հրապարակում է, հարվածում է մոտակա անկյունը եւ բացում խաղի հաշիվը արդեն 18-րդ րոպեին։ Ինչ մարզավիճակ է հավաքել Դումբիան։ Գոլեր է խփում մեկը մյուսի հետևից եւ հիմա արդեն Մոնիձեն կարծես տեղյակ չէր այդ մասին, որ ձախ է տանելու Դումբիան։ Որքան էլ հետո փորձեց փակել հարվածը, բայց այն ներքևով անցավ եւ մոտակա անկյունը գրավում է հարձակվողը։ Վերջապես Դումբիայից տեսնում ենք այն արդյունավետությունը, որը ի սկզբանե սպասում ենք այս ֆուտբոլիստից։ 1-0 Արարատը առաջ է անցնում։ Գոլային փոխանցման հեղինակը ի դեպ Աբուբակար Ուատարան է։ Շարունակել, բարձրից փոխանցում տուգանային հրապարակ, Թաթոսյանը չհասավ, բայց հիմա գնդակը նրա մոտ է, հարվածային է դիրքը, ընկնում է Թաթոսյանը եւ 11 մետրանոց։ 11 մետր եւ Պետրոս Ավետիսյան ընդդեմ Անզիմատի, Ավետիսյան եւ գրավում է դարպասը հստակ։ Հարված խփելու եւ հենց դա էլ անում է, տեսեք, արտակարգ դիպուկության հարված։ Չեմ հավատում, որ դարպասապահը նույնիսկ եթե գուշակեր անկյունը կհասներ այսպիսի հարվածի հետ։ Հիմա վտանգավոր է, կրկին Թաթոսյան, կրկին ընկնում է կղզիները ներկայացնող ֆուտբոլիստ, ահա Արարատի նոր շանս է, հեռվից հարված։ Բոկովը լավ չէ, բավականին լավ տարբերակ է ու կադիկ է։ Խալիֆալա Դումբիա, հարվածը ստացվում է դարպասապահի վրա, պայքար արագ գրոհի անցնում արդեն Արարատը ու կադիկ է։ Տուգանային հրապարակում թիմակից չկա, ստիպված է արգելակել, հարված դարպասին։ Հիասքանչ փոխանցում կատարում Ռեչելյանին, վերջինս ուղարկում է կենտրոն, Պետրոս Ավետիսյան հարվածում է եւ փոփոխություն է նախապատրաստվում, բայց մինչ այդ գրոհում է Վանը, հարված մոտակա անկյունը։ Ֆուտբոլիստ Վանի տուգանային հրապարակում է, բարձրից փոխանցում, գլխով հարվածում է Սիդամոնից հետո։ Վտանգավոր կարող է լինել Մանուկյան, հարվածում է հեռավոր անկյունը եւ հիասքանչ գոլ խփում։ Հիասքանչ։ Ուղարկում է աջ, Դոմբիլան հասավ այս գնդակին, փոխանցում վտանգավոր է Դումբիա։ Երկու մրցակցի դեմ է եւ ստիպված է հարված։ Լա։ Բարձրից փոխանցում, հարվածի տարբերակ չկա, չհասավ գնդակին Դումբիան։ Այ հիմա հարված հետևում է, որը վտանգավոր չէ։ Օբինա։ Լուլուկյանի փոխանցումը վտանգավոր էր, ընկնում է այնտեղ Գրիգորյանը։ Հարվածում է Լուլուկյանը եւ այն նորից հեշտ է ստացվում ամեն ինչ նրա համար։ Անցումները բավականին հաջողված են, հեռվից հարված բարձր էր, որը սակայն չի լինի, որովհետեւ մրցավարը հենց լրանում է ավելացրած 6-րդ րոպեն, ավարտում է այս խաղը։